նորմալ։ Բայց եթե կարելի է, ես հաջորդ հարց ստամ, դա աղբահանությանն է վերաբերվում, այսինքն դրա կազմակերպմանը։ Որակի հետ կապված բացարձակ դժգոհություն չունեմ, ես կարծում եմ Երևանի գոնե վերջին 20-30 տարվա մեջ լավագույն աղբահանությունն է իրականացվում, խոսքս վերաբերվում է աղբահանության բաշխմանը աշխատանքների, որը կարծես թե այդպես էլ չորոշվեց։ Այգիներում, պուրակներում աղբահանությունը որ կազմակերպությունն է անում, շենքերի բակերում, կոնկրետ մուտքերի գոնե առջևի մասում և բակային հատվածներում վերջը մենք որոշեցինք, ով համատիրություններն են, թե մենք ենք անում, որովհետև հաճախ այս հարցն է բնակիչները անընդհատ ասում են, որ մեր շենքի բակերը չի մաքրվում, համատիրությունները ասում են, որ դա մեր վրա չի, մեր շենքից ներս է, մենք շարունակում ենք պնդել, որ համատիրություններին է, նույն է այգիներում, պուրակներում, ԵԱՍՄ-ն ասում է, որ կանաչապատումն է, կանաչապատումը ասում է, որ չենք հասցնում, խնդրում եմ այս հարցը եկեք մեկնումիշտ լուծենք, որպեսզի բոլորիս համար հասկանալի լինի, ով որ մասով է պատասխանատու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, համեցիկ պարոն Արեան։ Երկու, մեկը ԵԱՍՄ-ը համայնքային հիմնարկի կանոնադրությամբ, որին վերապահված է մայրաքաղաքում աղբահանության իրականացում, մեկ բառով։ Իսկ աղբահանությունը օրենսդրորեն գիտեք ինչ է ներառում իր մեջ, և խոշոր եզրաչափ և կոշտ կենցաղային թափոններ։ Ինչ մնում է կանաչապատմանը, այո, նրա կանոնադրությամբ ամրագրված է, որ պետք է ապահովի ընդհանուր օգտագործման կանաչ տարածքների մաքրման աշխատանքները։ Ինչը արվում է, աղբի տեղափոխումն իրականացնում է ԵԱՍՄ-ը հիմնարկը։ Որևէ տարաձայնություն այս հիմնարկների մեջ չկա։ Գուցե աշխատանքի կազմակերպման թերություններ կան, բայց ասել, որ ամեն մեկը փախնում է իր կանոնադրությունից, նման բան գոյություն չունի, ամեն մեկ իր կանոնադրությամբ շարժվում է։ Բակային տարածքների հետ կապված, այո, ընդհանուր օգտագործման տարածք է, և ԵԱՍՄ-ն իրականացնում է բակային տարածքների մաքրում։ Այլ բան է, որ ԵԱՍՄ-ի ձեռքի աշխատուժով աշխատող հավաքարարների քանակը չի բավարարում։ Եվ այս տեսանկյունից մի կերպ կարողանում ենք մենք սպասարկել բակերը։ Ինչ մնում է համատիրությանը, ես կարող եմ ասել, որ դա մեր ամենախոցելի օղակն է, և համատիրությունները այսօր լիարժեք չեն կատարում իրենց պարտականությունները։ Այն, որ իրենք պարտականություն ունեն այդ շենքի հանդեպ, դա օրենսդրորեն ամրագրված է։ Թե ինչու վատ են կատարում, ինչու չեն աշխատում, շատ չեմ ուզում բեռը բարդել օրենսդրության վրա, գուցե դա լավագույն տարբերակն է խուսանավելու գործնական քայլերից, բայց գոնե այստեղ ունենք օրենսդրական խնդիր։ Հիմա աշխատանքը կաղում է, որովհետև նոր անցում են կատարվում շենքերի առանձին հաշիվների բացման աշխատանքներին, յուրաքանչյուրը պատասխանատվություն կկրի իր հաշվին փոխանցված սպասարկման վճարների դիմաց կատարած աշխատանքների համար, և կարծում եմ նոր տարուց այս աշխատանքները կընկնեն բավականաչափ իրենց տեղը։ Մենք այո խնդիր ունենք, պարոն Զաքարյան, ընդհանուր օգտագործման որոշ տարածքների մաքրման հետ, բայց կրկնում եմ, իրավաբանորեն, տեսականորեն ամբողջը վերապահված է ԵԱՍՄ-ի հիմնարկին, բայց կանոնադրորեն կանաչապատմանը տրվել է նաև այգիների, պուրակների, ընդհանուր օգտագործման տարածքների մաքրման, իսկ աղբի տեղափոխումը նորից ԵԱՍՄ-ի վրա։ Շնորհակալություն, եթե կարճ նաև ասեմ, պարոն Զաքարյան, երկու տնօր են, երկու հիմնարկի տնօր են, իրար հետ պայմանավորվում են, կոնկրետ որոշակի մեծ պուրակների մասին խոսքը, մեծ տարածքների մասին, թե որը ինչ են անելու, և այդ բանով գնում ենք։ Պարոն Արեանը ընդհանրական ավելի ասաց և կանոնադրությամբ ասաց, բայց կան դեպքեր, որ իրենք պայմանավորվում են, որ այստեղ այսպես կանենք, այստեղ այսպես կանենք։ Ընդհանուր առմամբ ասեմ, ուղղակի միջազգային պրակտիկան մեջ բերելով, քաղաքային իշխանությունները պարտավորվածություն ունեն ընդհանուր, ինչպես ասաց պարոն Արեանը, ընդհանուր տարածքները մաքրելու։ Սա և ձնմաքրման մասն է խոսքը, և սանիտարական մաքրման մասն է խոսքը, աղբահանությունը դեռ մի կողմն ենք։
Հիմա անգամ մեծ եւ շատ ավելի հարուստ քաղաքները քան Երևանը հասկացել են եւ եկել են դրան, որ քաղաքային իշխանությունը չի կարող իր վրա այդ ամբողջ բեռը վերցնել, այսինքն մտնել բակեր, մարսեպական սեկտորի մարդկանց դիմացի մայթեր եւ այլն։ Եվ այնտեղ հստակ կանոններով, օրենքներով սահմանել են։ Բակերը ձերն է, ժողովուրդ ջան, դուք եք օգտագործում ձեր համատիրությունները, այսպես ասած, այն միտեղ համատիրություն է կոչվում, միտեղ այլ կերպ է կոչվում, բայց նույն ինստիտուտն է տարբեր անուններով։ Դուք կմաքրեք ձեր տարածքը եւ ձնմաքրումը կանեք եւ սանմաքրումը կանեք։ Մեր վրա բնականաբար փողոցները, մայթերը, ընդհանուր եւ պուրակները, այգիները։ Եվ սա արվել է նրա համար, որ առաջինը այդքան գումարային ռեսուրս չկա, երկրորդը մարդկային ռեսուրս, այսինքն քաղաքները հասկացել են, որ դա անիմաստ է անել եւ դրել են ավելի, ինչպես տեղական ինքնակառավարման մարմինները պետությունից առանձնացվել են, դրել են։ Այսինքն այ դուք կլինեք տեղական ինքնակառավարման մարմին, դուք ավելի լավ եք տիրապետում։ Այդպես էլ տեղական համայնքում արդեն համայնքը դնում է համատրությունների վրա, ասում է դուք ձեր բակը ավելի լավ եք տիրապետում, դուք եք կմաքրեք։ Սա է համակարգը։ Մեր մասով, եթե անում ենք իմպլեմենտացիան, այո, պետք է համատիրությունները անեն։ Ա, չեն անում, Բ, ժողովուրդը չի հավաքում այդ գումարը, որ անի, Ց, եւ այլն, բայց սա ընդհանրապես գումարների բաշխման մասն ենք մենք խոսում։ Կամ այդ ժողովուրդը համատիրությունների միջոցով պետք է գումար հավաքի եւ վճարի նրա համար, որ իրենց բակը մաքուր լինի, կամ քաղաքը պետք է ժողովրդից գումար հավաքի եւ ավել մարդ պահի, որ եւ մաքրի դա։ Իսկ այստեղ զուտ ոնց պետք է կարգավորվի արտասահմանում, այսինքն զարգացած երկրներում երկրորդ տարբերակն են, առաջին տարբերակն են ընտրել, ասել են մենք կմաքրենք ընդհանուր փողոցները եւ փուրակները, բակայինները, ժողովուրդ ջան, դուք ձեր համատիրությունների միջոցով, եւ ասեմ ավելին, պարտականություն կա սեփական սեկտորում կովրա է դրված եւ մաքրություն եւ ձնմաքրումը։ Ես այդ օրինակը բերել եմ հենց մեր վրա, եթե ձուն է գալիս, հա, դու պարտավոր ես, կապ չունի դու որտեղ ես, չես կարող ասել, ես գիտեք ծաղկազորում եմ, բան դահուկ եմ քշում, պետք է ես չեմ կարող գալ, թե իրաց չի տարկում, չես կարող գալ, դու գանքդ կստանաս։ Հենց ձունը եկավ, դու պետք է այդ պահին քո տան դեմը, սեփական սեկտորի մասն է խոսքը, քո տան ճանապարհի դեմը մաքրես, դա քո պարտականությունն է։ Նաև քաղաքներ կան, հետարքի լուծումներ են տվել, ասում են դու կարող ես եւ քո տան դեմը մաքրես, եւ քո հարևանների տան դեմը մաքրես, այդ դեպքում ինչ որ գումարներ ես ստանում։ Այսինքն շատ պարզ է ամեն ինչ, այստեղ ուղակի այդ որ դուք ասում եք մեկընդ միշտ որոշենք, ես հանձնարարական եմ տվել, ընդհանրապես հասկանանք, որ ֆինանսական եւ կազմակերպչական մոդելով կարող ենք շարժվել, այդքան արագ մենք չենք կարող անել, որովհետեւ եթե մենք օրինակ որոշում ենք դա, որ համատիրությունները պետք է անեն, այդտեղ պետք է նաեւ հասկանանք մեխանիզմները, ոնց ինչպես ենք իրենցից այդ աշխատանքը ստանում, որպես արդյունք, ով է ստուգելու, ինչ իրավունքներ ունի ստուգողը, եթե վատ են հավաքում, դրա պատասխանատուն ով է եւ այլն։ Եվ երկրորդը, եթե քաղաքը իր վրա է վերցնում այդ ամեն ինչը, ապա այդ ինչ միջոցներով է անում եւ այդ միջոցները որտեղից են գեներացնում։ Մի քիչ սենց լան հարցա, որը համենայն դեպս ես էլ ձերպես ասել եմ, եկեք մենք ընդ միշտ որոշենք, որն ենք անում, գոնե սկսենք այդ ուղությամբ շարժվել, եթե համատիրությունների միջոցով, ապա այնտեղ էլ, չնայած այնտեղ փոփոխություններ կա համատիրություններում, դրա համար նաև դրան ենք սպասում, հաշիվներ պետք է բացեն, եւ այլ, այն ամենահասարակ հարց, որ հաշիվներ պետք է բոլոր համատիրությունները բացեն, բավականին այսպես երկար process է։ Իսկ էլ չեմ ասում այդ հետագա դրա հարցը, կամ էլ մյուս տարբերակը, պարոն Զաքարյան, երկուսից մեկը որոշեն, գնանք այդ ճանապարհով, հիմա այս ինչ ունեցած ռեսուրսով մաքսիմալ փորձում ենք անել։ Շնորհակալ եմ, իմ համար պարզ է, ես մի բան ավելացնեմ ուղղակի, որ դեռևս վերջի անգամ, երբ որ մենք ԵՍՄ-ի հաստիկացուցակը հաստատեցինք, ես ելույթով ասել եմ, որ մակրոյների քանակը կարծում եմ քիչ է, և հիմա էլ պնդում եմ, որ քիչ են, և հնարավորության դեպքում, եթե մենք այս աղբամուղերի վերջնական փակումից հետո տնտեսում ենք ունենալու, այսինքն այլևս չենք անցկացնելու մրցույթները դրանք սպասարկելու համար, գուցե ավելացվի դրա հաշվին մակրոյների քանակը։ Ինչ վերաբերում է համատիրություններին եւ ընդհանրապես բազմաբնակարան շենքերին, ապա այս դեպքում իրանք իհարկե շահեկան վիճակում են համեմատած սեփական սեկտորի հետ, որովհետեւ ես օրինակ ապրում եմ սեփական փողոցում,
մեր փողոցը ոչ մեկ չի մաքրում, մեր տների տանիքները ոչ մեկ չի վերանորոգում, մեր մուտքերը ոչ մեկ չի վերանորոգում, այս բոլորը բայց շենքերի դեպքում արվում է, և նույնիսկ ես կարծում եմ, որ սա խտրական վերաբերմունք է, սեփական սեկտորի ապրողների լավագույն բանը, որ ստանում են քաղաքից, դա մեկ-մեկ ինչ-որ ասֆալտապատման փոքր աշխատանքներ է։ Բազմաբնակարան շենքերի համար ամեն ինչ արվում է, նույնիսկ լիֆտերն ենք փոխում։ Ու թե այս երկու հարցից անկախ մի բան պիտի խնդրեմ, պարոն քաղաքապետ, որովհետև իրապես շատ կարևոր եմ համարում, նիստի ընթացքում խոսացի են ընտանիքների մասին, որոնք մեզ ենթակա տարածքներում են քաղաքապետանի, և ոստիկանությունը վաղ պատրաստվում է այդ մարդկանց հանի, այս ընթացքում երկրորդ դիմումը ստացավ, և այս օհանով 66 հասցեում են ապրում այս մարդիկ առաջի հարկում ինչ-որ տարածքում, 5 երեխա ունեն, 10 հոգանոց ընտանիքա, և եթե վաղը իրանց հանեն, իրանք հայտնվելու են ուղակի փողոցում։ Այս ընտանիքները մեզ բոլոր 3 խմբակցություններին դիմում են գրել, նաև ձեր անունով։ Առնվազն խնդրում եմ այս մարդկանց որոշակի ժամանակ տալ, մինչև խմբակցություններն էլ հասցնեն իրենց դիրքորոշումը հայտնեն, գուցե մեր որոշման արդյունքում այդ մարդկանց իրավունք տանք, չգիտեմ, անհատույց ենթադրենք մի քանի տարի ևս այդտեղ ապրել։ Պիտի խնդրեմ, որ այս ընտանիքներին վաղը չհանել, մինչև խմբակցությունները իրենց դիրքորոշումը հայտնեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Զաքարյան, հարցերի համար և շնորհակալ եմ պատասխանների համար, հարգելին ես, քանի որ մենք քիչ ենք, այսպես ինձ ավելի երկար ենք գնում, ես կարծում եմ պահենք, որովհետև այնուամենայնիվ ամբողջ անձնակազմը դեռ գնալու է աշխատի, ոնց հասկանում եմ։ Իրականում տեսեք, երկու հարցը, եթե գումարային ասեմ, մինչև 2 րոպե հարցը պետք է հնչի, մինչև 5 րոպե պատասխանը պետք է հնչի, և 1-1 րոպե արձագանքների համար։ Գումարային ստացվում է 5, 2, 7 և 2 րոպե 9, 2 հարցը իրար հետ մաքսիմ 18 րոպե, թող լինի 20, բայց մեր մոտ մի 40 տեղում է։ Հարգելիներս, խնդրում եմ մնանք մեր կանոններին հավատարիմ։ Շնորհակալ եմ, և Սիփան Ասատրյան, պարոն Ասատրյան ջան, համեցեք։ Շնորհակալություն։ Ես կցանկանայի տեղեկություն